ճանապարհ։ Գնան այն ճանապարհով, այդ ինչ ճանապարհ ա, որ այսօր մարդիկ չեն ուզեմ քայլ անեն առաջ գնալու։ Այդ ինչ դժվարություն են տենեմ, որ մարդիկ չեն ուզեմ շարունակեն Հիսուսի հետևից գնալը։ Մեզ ձեռք ա տալի, կերակուրը կերանք, 5000, չգիտեմ ինչքան էլ ավելացավ, 5 զամբյուղ, 4000-ը կերակուրը կերան։ Էս ինչ լավն է այս ճանապարհը, բայց կա այս ճանապարհի վերջը, երբ որ տանում ա Գողգոթա, եւ Աստծու խոսքը, եղբայրները շատ են ասել, բոլոր ավետարանների մեջ հիշեցնում ա, վերցրու քո խաչը, ուրացի քո անձը ու արի իմ հետևից, բայց տարբերակը ուր ա։ Բա ինչի չենք անում այս տարբերակը, եղբայրներ, քույրեր, ինչի չենք մոտենում այնքան, որ ճանաչենք Քրիստոսին։ Մենք գիտենք, եղբայրները շատ են, այս խոսքը շատ են ասել, որ մենք պետք է Աստծուն ճանաչենք։ Գիտեք, ես մտածում եմ, որ մեզանից ամեն մեկը ինչ որ մի չափով ճանաչում ա։ Գիտեք, այդ չափը մենք ոնց ենք որոշում։ Ինչքան մեզ պետք ա, այդ չափի մեջ ենք մնում։ Ինչքան մեզ պետք ա։